Այգեհատի ամենաերկարակյաց բնակչի Թալալ Շահվարդյանի օջախում տարեցների օրն առանձնակի ոգևորությամբ են նշում նրա զավակներն ու բարեկամ հարևանները։ Այս տարի էլ տոնը երկակի է իմաստավորվել։ Ուղիղ մեկ ամիս առաջ Թալալ Շահվարդյանը բոլորել է իր կյանքի 101 տարին, ու այնպես է ստացվել, որ շատերը հենց այս օրն են նախընտրել շնորհավորելու տատին։ Սեպտեմբերի 1-ին մենք ցավոք չկարողացանք նշել, քանի որ կային խանգարող հանգամանքներ։ Նո այսօր որոշեցինք նպատակահարմար գտանք մեր տատիկի 101-ամյակը, փոքրի շատ է դարձնել տոնական։ Տարին բոլոր Թալալ տատի կողքին են արդեն 70-80-ի շեմը հատած իր աղջիկները։ Որդիները գյուղում չեն, բայց ամեն շաբաթ տատը պարտադիր նրանց հեռախոսազանգին է սպասում։ Իր երեխանցի զանգում է, ո՞նց են, ի՞նչ են, ով ո՞նց է, սաղից հարցնում է, գյուղի կյանքից, ով ինչ ունի։ Դեղ եմ տալի մեկ-մեկ, որ քշերը լավ քնի, ասում ատքանը փողով ես առել, ասում եմ, չէ, վարսիկն ա տվել ամփողա, արխեն խմի։ 101 տարեկան է, առողջական լուրջ խնդիրներ էլ չունի։ Անթակույցը պարտությամբ են պատմում աղջիկները, վերջին տարիներին միայն տեսողությունն ու լսողությունն են վատացել։ Հիշում է ամեն ինչ գյուղի մարդկանց անցած գնացած շատ դեպքեր։ Այս տարիքում էլ շարունակում է հետաքրքրվել գյուղի անցուդարձով։ Ամեն օր 101-ամյա Թալալ տատի հյուրն է գյուղի բուժքույրը։ Սա գյուղից ասում է, դու ման ես գալիս, Վարսիկ ջան, պատմի գյուղը, ամեն դունը ո՞նց են ապրում, ո՞նց են ման գալիս, ինչ են անում, ուր են գնում։ Լրիվ պիտի իմանա գյուղի նորությունները, ու ես մանրամասը բարձր չի էլ լսում, միականջին բարձր ասում եմ։ Թալալ տատը դժվարանում է խոսել, ասում է միայն, որ շատ դարդ ունի, դժվար օրեր է տեսել։ Լավ տղեք եք ունեցել, չեն դժվար, հանդն են գնացել, քոլ են գնացել, սարվեր են գնացել, տավարը կտել են մայսին, հմի տվարը ձել են գան, տանիս տեղի ձել են գան։ Տատի հարազատները շտապում են տոնական սեղան գցել, որի շուրջ էլ ամեն տարի նա օրհնում է իրեն հիշողներին։ Իսկ կրտսեր աղջիկը տիկին Գոհարն ասում է, Թալալ տատն այսօրվա սուրճը դեռ չի խմել, սպասել է հյուրերին։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։